Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, եթերում է երկրի վիճակը հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Հայոց նորագույն պատմությունը թևակոխել է վճռական և կարևորագույն փուլ, Երևանում շարունակում են բողոքի ակցիաները, ինչպես նաև դրա դեմ դուրս է եկել ոստիկանական ամբողջ համակարգը, օգտագործելով, կիրառելով բիժտ, երբեմն նաև չափից ավելի բիժտ ուժ։ Անցած շաբաթը, անցած օրերը լի էին տարատեսակ իրադարձություններով, ինչպես նաև իրավապաշտպանական տեսանկյունից շատ հետաքրքիր ու քննադատելի իրադարձություններով, ինչի մասին էլ այսօր կզրուցենք մեր հյուրի իրավապաշտպան Զարուհի Հովանեսյանի հետ։ Բարև ձեզ, Ստիկին Հովանեսյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Հենց առաջին հարցով սկսենք, 39 օր հացադուլի մեջ է Լեո Նիկոլյանը, ով ժամանել էր Փարիզից 39 օր առաջ, և նրա մուտքը Հայաստան, մայր հայրենիք, այսպես ասենք, արգելվել էր։ Այդ օրվանից նա հայտարարեց հացադուլ, այն պահանջով, որ են թողեն մուտք գործի Հայաստան, 39 օրը արդեն վիճակը նրա դառնում է վտանգավոր կյանքի համար, այդ ընթացքում քանիցս նրա նկատմամբ կիրառվել է, այսպես ասեմ, բռնություն, նրա մոտ առկա են կապտուկներ ոտքերի, ձեռքերի վրա եւ այլն, եւ այսօր էլ արդեն ամենաթարմ, որ մենք ունենք լուր, որ նրան փորձել են որպես, այսպես ասենք, իր որպես ծանրոց յետուղարկել Փարիզ, Ֆրանսիա, օթանավի հրամանատարը հրաժարվել է ուղղակի այդ վիճակով մարդուն վերցնել օթանավ։ Ինչ կարծիքի եք, սա նորմալ երկրին հարիր իրավիճակ է։ Ընդհանրապես իրականում ցանկացած անձի մուտք երկիր պետք է բաց լինի, եթե երկիրը որևէ խնդիր չունի այդ անձի գործունեության հետ կապված։ Ես տեսության մասին եմ խոսում, եթե ունի որևէ խնդիր անձի գործունեության վերաբերյալ, ուրեմն անձին հայտնվում է, որ անձը կատարել է որևէ իրավախախտում կամ որևէ խնդիր է առաջացրել և կա ազգային անվտանգության հետ կապված խնդիր։ Հիմա ես լիահույս եմ, որ պարոն Նիկոլյանը ունի փաստաբան, որը այդ խնդիրների շուրջ զբաղվում է։ Ես մանրամասն այդ իրավիճակին ծանոթ չեմ, որպեսի կետարկել, կարողանամ վերլուծել, ինչու է դա այդպես, ինչու են արգելել, բայց ընդհանրապես երկրի մուտքը արգելել որևէ անձին նկատմամբ, դա հիմնականում այնպիսի երկրներին է վայել, որտեղ կա շատ խիստ ռեժիմ, գործում է այդ ռեժիմը, և այդ ռեժիմը զգում է որևէ անձի կողմից սպառնալիք։ Հիմնականում այդպես է, ազատ երկրների պարագայում մուտք արգելում են հիմնականում բռնություն գործադրող անձանց կամ բռնության սպառնալիքի պարագայում տերորիստներին, բան կազմակերպություններին, որոնք ճանաչված են որպես ահաբեկիչներ, այլ մարդկանց համար արգելքներ հիմնականում չեն լինում։ Ըստ իս Լեո Նիկոլյանին տեսնողը, այդ բռնություն գործադրողի, բռնության գործադրելու ցանկություն ունեցողի կամ ձեր ասած ահաբեկիչի, տերորիստի երբեք կարծիք չէր ունենա, որ այդպիսի մարդ է, մանավանդ գիտեք տարբերությունը ըստ իս ո՞րն է, այդ տերորիստներ, ահաբեկիչներ, բռնություն եւ այլն, այդ վտանգավոր անձինք երրորդ երկրներ են ասենք գնում, որպես այդպիսին գործողություն են, մարդը եկել է մայր հայրենիք, իրենց ասած մայր հայրենիք, ֆրանսահայ լրագրող, որը նաև շատ դեպքերում լոբիստական գործունեություն է ծավալել ի նպաստ Հայաստանի Ֆրանսիայում գործունեություն է ծավալել, և այսօր նրա մուտքը արգելվում է, սա ունի նախադեպ։ Ոսկերչյանի մուտքն էլ արգելեց տարիներ առաջ։ Ես հենց այդ օրինակն էի ուզում բերել և զուգահեռ բերել, այս դեպքում երկու պարագաներում իմ բերած օրինակն է, այն երկրները, որտեղ այսօրվա իշխանությունը զգում է, որ իր պատկերացումների, իր գործունեության նկատմամբ կարող է լինել անցանկալի անձ,
Այդ պարագայում այդ անձի մուտքը արգելում է, դեպքում ես ասում, դա ավելի հատուկ է տոտալիտար երկրների, երկրներ, որտեղ ժողովրդավարություն չկա, ազատ խոսք չկա եւ ազատ խոսքի հնչեցումը արդեն իսկ սպառնալիք է դիտարկվում։ Այս դեպքում ես չեմ համարում, որ դա իրավաչափ է եղել։ Տիկին Հովանեսյան, դա այն դիպացներից մեկն է, որ այս ընթացքում կատարվել է։ Ապրիլի 24-ից ի վեր ոստիկանական ուժերը աչքի են ընկնում բացառիկ բիժտ ուժ կիրառելու բացառիկ կարողությամբ եւ գործունեությամբ։ Դա դրսեւորվեց ապրիլի 24-ին ԱԺԲ երթի ընթացքում, հետո 27-ին, 30-ին ու շարունակվեց։ Շարունակական շարունակվում է մինչև այսօր, նույնիսկ այսօր Միսակ Կեպեյան, Գարիկ Գալստյան, դա ինձ ուղղակի իմ իմացած տեղեկությունն է, որ հաստատ Միսակ Կեպեյանին ծեծելով, այսպես ասենք, ջարդելով տարել են բաժին, իսկ Գարիկ Գալստյանի արնահոսող վնասված քթով լուսանկարը արդեն կա։ Հիմա նայեք, սա ինչպես է գնահատվում ձեր կողմից։ Իրավապաշտպանները արդեն իսկ հայտարարությամբ հանդես են եկել նախորդ շաբաթվա բռնարարքների վերաբերյալ, այսօրվա իրադարձությունները դեռևս չեն դիտարկվել, բայց վստահաբար այդ իրադարձությունների վերաբերյալ ևս կլինեն հայտարարություններ։ Ոստիկանական ուժի կիրառումը ոչ իրավաչափ է, ամբողջականորեն կարելի է դիտարկել, եւ ձեր ասած դիպվածներին էլ ավելի հետ եմ գնում, հիշեցնում եմ զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ Եռաբլուրում տեղի ունեցած բռնարարքները, էլ ավելի հետ եմ գնում, հիշեցնելով նաեւ 20 թվականի պատերազմից հետո, երբ ծնողները ուղակի փնտրում էին իրենց երեխաներին եւ չէին գտնում նրանց մասունքները, նրանց հանդեպ կիրառված ոչ պատշաճ վերաբերմունքի ոստիկանության կողմից եւ անհամաչափ, ոչ միայն անհամաչափ, այլ ոչ իրավաչափ ուժի կիրառմանը։ Եվ այդ ամենը պրակտիկաներ են դարձել, եւ դրան հավելեմ նաեւ Հայ Հեղափոխական Դաշնակցության դիմաց խմբված այդ Մալինովի կարմիր բերետավորների հոց խմբերը, որոնք նաև դաժանաբար ծեծի ենթարկեցին եւ նաեւ խոսույթին անդրադառնամ հայյանքներով սկսեցին դիմել ազգային ժողովի պատգամավորին, ու այդ դեպքում նույնիսկ ես չեմ էլ ուզում ընդգծեմ պատգամավորը, թե ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացու, որը ուղղակի ոհմակային հարցակում էր այն անձանց կողմից, որոնք օրենքի պահապանը պիտի լինեին, եւ նրանք թելադրեին, թե ինչպես պետք է քաղաքացին վարվի ազատ հավաքների ժամանակ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ոստիկանական բիրտ ուժի կիրառումը դարձել է շարունակական պրակտիկա, եւ դա գալիս է նաեւ անպատժելիությունից։ Մենք որևէ դեպքով տարիներ շարունակ, լինի անցյալ իշխանություն, լինի ներկա իշխանություն, մենք չենք տեսել ոստիկանության ոչ իրավաչափ, անհամաչափ ուժի կիրառումից հետո քրական գործերի քննության արդյունավետություն, եւ նույնիսկ չենք տեսել նաեւ ծառայողական արդյունավետ քննություն։ Դա նշանակում է, որ ցանկացած պարագայում օրվա իշխանությունը սկսում է ծառայել ոստիկանական ամբողջ մեխենան, մոռանալով, որ նա հանրային գործառույթ ունեցող կառույց է, եթե պետք է ծառայի հանրության շահին։ Դուք անդրադարձաք Աշոտ Սիմոնյանի Հայաստան պատգամավորական խմբի անդամ, պատգամավոր, ՀԴ կողմից պատգամավոր Աշոտ Սիմոնյանի դեպքին, դա ուղղակի չլսված, չտեսնված դեպք էր։ Ուղղակի ինձ մի բան է հետաքրքրում, մեր նախնական զրույցում դուք էլ կարծիք հայտնեցիք, որ նախ այդքան ոստիկան, այո, ինչ գործ ուներ այդտեղ։ Ցանկացած գործողություն դա հանրային ռեսուրս է, ընդհանրապես ոստիկանությունը, մենք պետք է գիտակցենք, թե ինչպես է կառուցված պետությունը։ Մենք հանրությունը մեր աշխատավարձերից տալիս ենք հարկեր, հարկերից գոյանում են որոշակի ռեսուրսներ, պարգևավճարներ, այդ
այդ հավելյալ միջոցներն են, ռեսուրսներ գոյանում, դայլա գոյանում, իհարկե հանրային միջոցներից։ Ես մտածում էի դա գոյանում է արտաքին պարտքի հաշվին։ Չէ, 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 գոյանում է մեր հանրային միջոցներից իմիջվելուց։ Ուրեմն ես լավ չեմ։ Բայց չէ։ Ուրեմն հանրային միջոցներից է գոյանում եւ հանրային միջոցներից դրամադրում ենք այդ անձանց աշխատավարձ։ Եվ այդ միջոցների ցանկացած գործածում պիտի լինի նպատակային։ Առաջինը ինձ համար որպես իրավապաշտպան խնդիր է այդքան հանրային ռեսուրսի օգտագործում, ոստիկանական ռեսուրսի օգտագործում, որոնք հայտնվել էին մեկ կուսակցության անունը չգիտենք, Հոհիդայա, չգիտեմ, հանրապետական, կապ չունի, որևէ կուսակցության դիմաց հայտնվել է ոստիկանական մեծ կուտակում։ Ինչ նպատակով է դա կատարվել եւ ինչ առաջադրանք է կատարում։ Մինչ այժմ մենք չհասկացանք, չէ՞։ Հանրությանը որևէ հաշվետվություն չի ներկայացվել։ Ասենք օրինակ, կարող չէ, ծեցել մեկ պատգամավորի այդքան ոստիկանական ուժերով ինչի համար։ Մեկ, երկրորդը։ Դրանից բացի ի՞նչ են արել։ Հա, բայց դա հանրային ռեսուրսի չարաշահումն է։ Բայց դրանից բացի ի՞նչ են արել։ Դե հենց այն գործողություն արել են, այլ արդյունք ստացել են։ Հենց դա է, արդյունավետությունները խնդիրա, եթե ոստիկանության ուժերը կուտակվում են, ուրեմն կա խնդիր, որը պետք է լուծեն։ Հանրային վտանգավորության խնդիր, օրինակ, եթե ասեն, այդ գրասենյակում, չգիտեմ, ապօրինի զենք զինամթերք կա, մենք եկել ենք, որպեսզի խուզարկենք, չէ՞, որտեղ մենք ունենք այսինչ դատարանի որոշումը, չէ՞, օրինակ։ Հանրությունը հասկանա, թե իր ռեսուրսները ուր են ուղված եւ ինչու համար։ Եվ հետո կպահանջի արդյունավետություն, արդյոք հայտնաբերել եք, թե չէ, թե մեր կապահարանոց հայտարարություններ, դա ինչ-որ մեկը զանգել է, ինչ-որ բան ասել, դուք էլ դրանից առիթավորվել եք, հա, առիթավորվել եք եւ արել եք ինչ-որ գործողություն։ Բայց նույնիսկ այդպիսի բացատրություններ չկան, ինչու են ոստիկանության այդ մեծ ուժերը ուտակվել մեկ կուսակցության գրասենյակի դիմաց, ու հետո ինչու են այդ ամբողջ ուժերը ուղվում մեկ պատգամավորի դեմ ծեծի ենթարկելով եւ հայհյանքներով դիտարապիտակ թողնելով անձի։ Օրինակ, այդ հարցերի պատասխաններ չկան, բայց այդ հարցերի ընկալումը հանրային սարսափելի պատն է, որտեղ մենք տեսնում ենք ոստիկանական ամենաթողություն, սարսափելի խոսույթ, որը կարծես թե օրենքի մարդկանց ոչ միայն հարիր չէ, այլև արգելված է կանոնակարգով, ոստիկանական կանոնակարգով արգելված է։ Ոչ պատշաճ, նույնիսկ եթե հասարակության որևէ անդամի անունով են դիմում, արայով են դիմում, դա արգելված է։ Հարգելի քաղաքացի, նրանց խոսույթը պիտի այդ տեղից չանցնի։ Բայց մենք տեսնում ենք ոչ մի այն խոսույթի սարսափելի փլուզում։ Մենք տեսնում ենք ուժի կիրառման, անհամաչափ, ոչ իրավաչափ ուժի սարսափելի կիրառում եւ տոտալ անպատժելիություն։ Այսինքն չկա որևէ քրեական գործի արդյունավետ ավարտ, չկա ծառայողական քննություն, որը կարող է վերհանել եւ ասել, այսինչ, անձը սահմանազանցել է իր լիազորությունները, անցել է իր լիազորությունները։ Հիմա դուք ասում եք այդ ոստիկանական այդքան ուժեր, որ կիրառվել են, կուտակվել են Հոյիդա գրասենյակի առաջ, դա ինչ որ վատնում է, չէ՞։ Իհարկե, իհարկե, ռեսուրսի վատնում։ Ռեսուրսի վատնում։ Հիմա մեկ էսպիսի հարց. Ամսից ավելի ժամանակ է անցել այն օրվանից, երբ միանգամից ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամների տները խուզարկության ենթարկվեց, մոտ 50 հոգուտուն խուզարկության ենթարկվեց, գրասենյակը խուզարկության ենթարկվեց, էլի ձեր ասած ռեսուրսներն է, չէ՞, որևէ բան տվել են, այս 50 օր արդեն, 40 օրից ավելի է, այդ խուզարկություններ են արել, ռեսուրս են օգտագործել, ֆինանսա, չէ՞, այդ ամեն ինչը, պետ բյուջեից հատկացվող ֆինանսներ օգտագործվում են, որևէ արդյունք հայտարարվել է։ Դե որ հենց դա է խնդիրը, որ մենք որևէ դեպքով չենք տեսնում այդ ռեսուրսի օգտագործման, այդ ռեսուրսի հետ կապված որևէ գործողության ոչ հստակ չափավորում, ոչ էլ արդյունավետություն։ Արդյունավետության միակ իրենց գործակիցը վախի մթնոլորտ մտցնելն է Հայաստանում, որպեսզի քաղաքացիները անընդհատ վախենան, մտածեն, որ վաղը հաջորդ է իրենք են, որ մտածեն փողոց դուրս գալ պետք չի, որովհետև ծեծ կուտեն, բերմանկը ենթարկվեն եւ այլն։ Վախի մթնոլորտն է միակ արդյունավետությունը միայն իշխանության համար, հանրային ռեսուրսների եւ հանրության համար օգտագործվող որևէ ոչ միայն արդյունավետություն, այլև կորուստ է, միայն կորուստ է։
Այ դուք խոսում եք, ես մտովի գնացի մի 50 տարի առաջ, երբ մանկապարտեզ էի հաճախում, 50-52 տարի առաջ մանկապարտեզ էի հաճախում։ Դա խորթային միությունն էր։ Հա։ Բրեժնևին եմ հիշում այն տարիներից։ Մեր խմբում երեխաներ կային, որոնց ասենք հայրը ոստիկան էր, միլիցա։ Սմերին պապան միլիցա է, գիտես քեզ ինչ կանի։ Այն ժամանակից գալիս էր, էլի վախացնելը։ Պապաս միլիցա է, գիտես քեզ ինչ կանի։ Ու այդ միլիցայի իրանց բարերով ասած, միլիցիա էլ չէ, միլիցայի երեխեքը արդեն իրանց զգում էին, որ իրանց պապան միլիցա է։ Հիմա ինձ հետաքրքիր է այդ պատգամավոր ծեծող ոստիկանների երեխաները ո՞նց են նայում իրենց հասակակիցների աչքերին։ Գիտեք, ընդհանրապես ես ընտանիքներին կպնել ինձ համար ընդհանրապես բան է։ Ինչ կպա երեխաներին, ես երեխաներին որևէ նույնիսկ կանանց չեմ կպնում։ Նայեք, այս հեղափոխության սարսափելի դեմքերից մեկը ընտանիքները թիրախավորելն էր, որը ինձ ես այն ժամանակել եմ դասել, որ չի կարելի գնալ ամբողջությամբ համամիտ եմ ձեր հետ ընտանիքների մոտ, չի կարելի երեխաներին պարսավել դրա համար, որովհետև երեխաները պատասխանատու չեն իրենց ծնողների արածների համար, բայց այստեղ մենք խոսում ենք համակարգային խնդիրների մասին։ Այո, երբ համակարգը կոշտանում է, այ դուք հիշեցիք սովետական միությունը, այո, դա կոշտ համակարգ էր, որտեղ մարդը անընդհատ ապրում էր ցնցումներ, մարդը իրավունք չուներ փողոցում դուրս գալ, եթե ուղղորդված չէր, չգիտեմ, հատուկ մայիս 1-ին կամ նոյեմբերի 7-ի տոնակատարություններին, այլ նպատակով նա չէր կարող դուրս գալ հանրային բողոք հայտնել, այսինքն հավաքների ազատության իրավունքը իսպառ այնտեղ արգելված էր, չէին անում դա, միայն ուղղորդված աշխատավորները դուրս եկան մայիս 1-ին շուկերտի այդ վիճակն է։ Ուրը։ Հա, դե հիմա մենք աստիճանաբար կարծես ուզում ենք վերադառնալ դրան, որտեղ ժողովրդավարական հասարակության առանցքային եւ հիմնակարային սկզբունքներից մեկը հավաքների ազատությունն է։ Երբ մարդը ունի բողոք, ունի խնդիր, այդ բողոքը ի ցույց դնելու, համախոհներ գտնելու եւ առավել բյուրեղացնելու, ձևակերպելու եւ դնելու իշխանության առջեւ ձեւը հանրային ակցիաներն են, որ դուրս ես գալիս փողոց, ասում ես ժողովուրդ ջան, սենց խնդիր ունենք, այս խմբով որոշել ենք ակցիաներ իրականացնել, միացողներ կան, հա կան, միանում են մարդիկ, հիմա ի՞նչ պիտի անի իշխանությունը, նման եթե ինքը ժողովրդավար է, պիտի ապահովի այդ հավաքների անխափանությունը եւ սադրիչների, եթե կան այդպիսի, կլինեն միշտ բոլոր հասարակություններում եղել են, չէ՞, բնականաբար, որ սադրիչները կարող են գալ խափանել ցանկացած խմբին, հակառակ չէ, կներեք, այդ սադրիչները կոնկրետ ենթարկվում են համակարգին։ Դե մեր դեպքում սադրիչները հասարակությունից չեն գալիս սադրելու, լինում են նաեւ տարբեր խմբեր, ու ուղարկում են սադրելու։ Հարց, հասկանում եմ այս դեպքում ձեր ենթամիտքը, բայց կարող են լինել նաեւ հակազդեցություն ունեցող խմբեր, օրինակ մարդիկ, որոնք խոսում են մարդու իրավունքների մասին, մյուս կողմը ասում է, չէ, ես համաձայն չեմ, մարդը պետք է լինի ենթակա, գալիս է եւ խափանում է, հիմա ոստիկանության ֆունկցիան խափանողներին հետ տանելն է եւ ոչ թե ծեծելը եւ ուժ գործադրել նրանց, ովքեր բողոք են բարձրացնում, հիմա ամբողջ ոստիկանության ֆունկցիան հանրային ամբողջ անխափանությունը պահպանելն այդ ակցիաների եւ ոչ թե ակցիաները ցրելը, ակցիաների մասնակիցների նկատմամբ բռնություն գործադրելը, վախի մտնոլորտ ստեղծելը, որ մարդիկ ակցիաներին չմասնակցեն, հիմա մենք հակառակ պրոցեսի մեջ ենք, ինչպես եւ միշտ ցավոք սրտի։ Տիգին Հովանեսյան, նորից ինձ ուղարկեցիք հիշողությունների գիրքը, ես ճիշտ չեմ տեսել, ուղղակի կարդացել եմ այդ դեպքերի մասին 1961 թե 62 թվականին Նովոչերկասկում, Ռոստովի մոտ, Դոնի Ռոստովի մոտ, այնտեղ գործարանի բանվորները թանկացումների դեմ բողոքի ակցիա են կազմակերպել հունիսի 3-ից 12-ը ընկած ժամանակահատվածում եւ երևի 62 թվականին, հա, եւ երբ հրամայել են տանկերը քշել ժողովրդի վրա ու տանկերի թրթուրների տակ ժողովրդին ճզմել, այդ գնդապետը չի ենթարկվել, ուղղակի հրամանին ինքնա սպանություն է գործել, ես ասում եմ իմ մորեղբոր վկայությամբ, որ անձամբ տեսել է այն ժամանակ, ինքը Դոնի Ռոստովում էր ապրում եւ նաեւ ուժային
կառույցներում էր աշխատում, այդ ամեն ինչին քաչ տեղյակ էր եւ տեսել էր եւ իր վրդովմունքներ արտահայտել, ինչքան էլ որ զարմանալի խորհրդային տարիներին այդպիսի մարդիկ էլ են եղել, ուղղակի ինձ այդ գնդապետի պահվածքներ շատ տպավորել։ Մորեղբայրս երբ խոսում էր, ասում էր, այդ ամբողջ հրապարակը արյան գույնից կարմրել էր, ինքը տեսել էր իր աչքերով։ Ու քանի օր փակ ա եղել այդ հրապարակ, ուղղակի մարդ չեն թողել, նույնիսկ դրա վրա գեղարվեստական ֆիլմել էին նկարել։ Հիմա ես մտածում եմ, միշտ համեմատություն եմ բերում էլի սպայի պատիվ, շատ ենք խոսում խորհրդային կարգերից, բարքերից, բայց խորհրդային այդ ճահիճում, այդ նեխահոտ սփռող այդ կայսրությունում կար նաև սպայի պատիվ։ Ես ես ուզում եմ հիասթափեցնել, որ խորհրդային այդ նեխահոտը դեռ մեր վրայից չի անցել։ Մենք դեռ ևս այն հասարակությունն ենք, որը երբեմն կարող է նոստալգիկ բաներ ունենա, թե ես նոստալգիկ բաներ ունեմ։ Ձեզ ձեր մասին չի խոսում։ Ուղղակի սպայի պատվի մասին եմ խոսում։ Հա, սպայի պատվի մասին հասկանում եմ, նույնիսկ դե տեսեք, նույնիսկ այդպիսի նեխած հասարակություններում լինում են անհատականություններ, որոնք կանգնում են համակարգի դեմ։ Ես չեմ բացառում, որ վաղն այսօր մեզ մոտ էլ կարող են լինել այդպիսի պատիվ ունեցող սպաներ, որ չկանգնեն, չկատարեն Ապորինի հրամաններ։ Ես այդպիսի հույսեր ունեի դեռևս մարտի 1-ին 2008 թվականի, որը հուսախապ եղա։ Ես այդպիսի հույսեր մինչ այժմ ունեմ, երբ հրաման են տալիս ծեծել եւ բերման ենթարկել ցուցարարներին, ուզում եմ տեսնել այն ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներին, որոնք դա չեն կատարում, բայց դեռ չեմ տեսնում ցավոք սրտի։ Բայց ես դեռ ունեմ այդ հույսը, որ այսօրվա համակարգում եւս կան մարդիկ, որոնք չեն ենթարկվի Ապորինի հրամաններին, որովհետեւ դա Ապորինի է, որովհետեւ մարդու իրավունքն է բարձրաձայնել այն խնդիրը, որը իրեն հուզում է։ Իսկ Հայաստանում այժմ հուզող խնդիրներ ահռելի են, ահռելի շատ կան, եւ դա է ապացուցում նաեւ այդ սահմանազատման գործընթացի անմիջական, ոչ օրինական եւ ոչ միջազգային իրավունքի համապատասխան մոտեցումները։ Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարությունը չի գործում ոչ միջազգային իրավունքի շրջանակներում, ոչ Հայաստանի Հանրապետության սահմանադրության, ոչ էլ սահմանների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի շրջանակներում, որտեղ այդ ամենը ամրագրված է մանրամասն, թե ինչպես պիտի իրականացվի։ Նույնիսկ ԵԱՀԿ հատուկ ուղեցույցով, որտեղ ժամանակին, երբ որ փլուզվում էին պետություններ, ԵԱՀԿ-ն որոշեց ուղեցույց սահմանազատման վերաբերյալ հրապարակել, թե ինչպես է կատարվում, ինչպեսի միջազգային հանձնաժողովներ են ստեղծվում, որոնք երաշխիքներ տան, որ երկու կողմերը չեն ունենա ահռելի կորուստներ, որ մարդու այն սահմանին ապրող մարդու իրավունքը չի ոտնահարվի։ Այսօր մենք ունենք կատար այդ ուղեցույցներին եւ այդ իրավունքին հակասող իրավիճակ, եւ մարդիկ լիարավ են դուրս կան եւ պահանջում են իրենց պետության ղեկին կանգնած մարդկանցից այդ հարցերի պատասխանը։ Չկան այդ պատասխանները, ոչ երաշխիքներ կան, որ խաղաղություն կլինի, ոչ երաշխիքներ կան, որ այդ մարդկանց ունեցվածքը եւ կյանքը չի խաթարվի, ոչ երաշխիքներ կան, որ այդ շարունակական գործընթացի շրջանակներում Հայաստանը ահռելի կորուստներ չի ունենա, ոչ էլ երաշխիքներ կան, որ ի վերջո ժողովրդը կմասնակցի հանրակրվեյով այդ պրոցեսին, որտեղ ցանկացած սահմանային փոփոխություն Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ դա հանրակրվեյի միջոցով է կատարվում։ Որևէ երաշխիք մենք այսօր չունենք։ Միակ երաշխիքն ու ելքը ծարտընկելն է։ Չէ, դա ծարտընկելը Երևանում ծառերը հատում են։ Դուք տեսաք, թե տեսեք, այս իշխանության բովանդակությունը բավական ոչ միայն անհասկանալի է, այլև անդրամաբանական է։ Լավ, միջազգային խնդիրների վերաբերյալ մենք ամեն ինչ չգիտենք, ճիշտ է։ Որտեղ բանակցում են սահմանափակ թվով մարդիկ, բոլոր խնդիրներին տիրապետում են եւ մանրամասների նյուանսներին տիրապետում են սահմանափակ թվով մարդիկ։ Բայց մենք չէ՞ որ գիտենք այն տարածքի վերաբերյալ, որտեղ ապրում ենք, կամ այն համակարգի վերաբերյալ, որտեղ մենք գոյատևում ենք այժմ։ Բուհերի խնդիրը։ Ես այն մասին եմ ասում, որի վերաբերյալ կարելի էր հանրության հետ քննարկում անել, հանրային մասնագիտական խմբերի հետ։ Բուհերը առանց քննարկման, առանց որևէ էքսպերտիզայի, արդյոք արդյունավետ է դա, արդյունավետ չէ, հանում ենք Երևանից, տանում ենք աշտարակ։
տեսակ ինչ ալիք բարձրացավ, հատկապես կոնսերվատորիայի վերաբերյալ, որը եզակի բոհ է, եզակի նշանակություն ունեցող և միակն է Հայաստանում նմանատիպ կրթություն տվող, ինչպեսի դիմադրություն հատուկ մտածված տեղ է կոնսերվատորիան։ Կոնսերվատորիան Հայաստանի կողմում օպերայի բալետի թատրոնն է, Հայաստանի սիրտն է, ասեմ ինչու, որովհետև այդտեղ ձևավորվում է հայկական կոմպոզիտորական դպրոցը, այդտեղ ձևավորվում է հայ մշակույթը, այդտեղ կրթվում են այն անձինք, որը վաղը պետք է ներկայանան աշխարհին որպես հայ, հայաստանցի։ Չես ֆիզիկապես տեղն եմ ասում, տեղն էլ կապված է ամբողջ երաշտական համակարգի հետ, փողոցն անցնում ես ու ամբողջ համակարգի հետ։ Հիմա եթե դու դա չես քննարկում ու ասում ես ես այդպես եմ որոշել եւ ընդհանրապես հետաքրքրել չի ինչ են ասում երաժիշտները դրա մասին, եւ դուք այսօր նկատել եք Հայաստանում, որ որևէ պրոֆեսիոնալ խմբի հետ խոսակցություն չի ստացվում, բոլորը պիտակավորված են, մեկը Նիկոլական է, մեկը Բևեռական է, մեկը բանա, չգիտեմ, նախկին է, մեկը Քոչարանական է, մեկը Սերժական է, մեկն էլ ապագա է ուզում լինի։ Դա գիտեք ինչ է նշանակում, դա նշանակում է քանդել հասարակությունը, դա նշանակում է մասնագիտական խմբերում որևէ խնդրի վերաբերյալ խոսակցության բացառում, որտեղ առաջին բանը, որ դու ասում ես ես իրավապաշտպան եմ, քեզ կարող է, եթե դու ասես այսօր, չգիտեմ, բանը ոստիկանությունը ուշ չպիտի գրերը, դու նախկիններից ես, եթե ասես լավ անում, բայց իրավապաշտպանը այդպես բան իրավունք չունի ասելու լավ անում, իրավունք չունի, որտեղ իրավապաշտպանի ամբողջ էությունը նայա, որ ինքը պետք է համապատասխանի իրավական ընչափանիշներին, որոնք ամրագրված են միջազգային իրավունքով, ներպետական իրավունքով եւ արժեհամակարգն են կազմում ժողովրդավարական պետություն։ Իրավապաշտպան այլ բան խոսելու իրավունք չունի, ինձ դուր է գալիս Քոչարյանը, ինձ դուր է գալիս Նիկոլը, ընդհանրապես այդ մասին չպիտի խոսի, նույնիսկ ընտրությունների ժամանակ չպիտի բարձրացնի թե ում է ընտրել, որովհետեւ դա արդեն կանխակալ վերաբերմունք կստեղծի, որ իրավապաշտպանը անաչափ չի ընտրելու, հա, ինքը իրավունք չունի, ինքը պիտի բացառի իր ինքնությունը, որովհետև ինքը տենց է դար, ոնց բժիշկը պիտի բացառի ու վիրահատելու կներեք, չի կարող, չէ, ինքը ասի այս ինչ մարդու գաղափարներ ինձ դուր չեն գալիս, ես իրան չեմ վիրահատում, չէ, չի կարող տենց բան ասի, բայց մենք հիմա տոտալ սենց խառնաշփոթ ինստիտուցիաների փլուզում ենք տեսնում, որովհետև չկան մասնագիտական խմբեր, որոնք անաչառորեն ինչ որ խնդրի վերաբերյալ խոսեն, ծառահատումները հիմա մի մասնագետ կար, որը տրամաբանորեն բացատրում էր, ասում են, հա, դե դա էլ նախկին քաղաքապետի քիփն է։ Այ ընկերներ, եթե մարդը միակ մասնագետն է Հայաստանում, բացատրում է, ոնց պիտի կանաչապատում անել, որտեղ տոտալ ծառերը կենտրոնում չի կարելի կտրել, դու պիտակավորում ես, դա ի՞նչ է նշանակում, մարդու արժեքը որպես մասնագետ նվազեցնել, նախկին քաղաքապետը, որ նախկինը, հայկ մարտան մասնակցած, դե հիմա մի ժամանակ լավն էին, հետ դե արդեն նախկինն է, վերջ, նախկինն է, արդեն նախկին, ով գործից դուրս է գալիս նախկիններ ցուցակում, վերջ, հասկացա, հիմա իրանք ներկան նախկին են, արդեն ես չեմ էլ հասկանում, այդ ամենը չեմ հասկանում, փաստորեն ներկաների մեջ էլ նախկիններ կան, իհարկե, բա դուք չեք պատկերացնում ինչ տոտալ, եթե ուզում ես հանրությունը փլուզել եւ ընդհանրապես ինքնությունը պետության ներսում փլուզել, դու սեգմենտավորի, անընդհատ կտրտի, հիմա իրանք իրանց մեջ են կտրտել, հետո իր ավելի են կտրտվելու, ու այդպես կտրտի անընդհատ հասարակությունը որևէ բովանդակային քննարկում չկարողանա անել, ա այդ էլ ասում ա մարությանական ա, ականներ, այսինքն պիտակավորելով մարդկանց կշիռը մասնագիտական նվազեցնում են։ Հիմա գանք Բագրատ Սրբազանի գլխավորած պայքարին, այդ ասած պիտակավորումներին, էլի, որ սա երևի այն բացառիկ շարժումներից, պայքարներից մեկն է, որի ներքո համախմբվել են տարբեր մտածելակերպ, տարբեր մոտեցում, տրամագծորեն հակառակ մոտեցում ունեցող քաղաքական խմբեր, փորձ է արվում կոնսոլիդացիայի, քաղաքական հանրային կոնսոլիդացիայի, բայց նորից պիտակավորվում է ձեր ասացին հավելումն։ Ես իհարկե քաղաքագետ չեմ կարող քաղաքագիտական որևէ պատասխան տալ, ինչպիսին է շարժումը, ինչ կառուցված կունի, արդյոք ներառական է, ներառական չէ, ներառականության իմաստով վստահ չեմ, որ բոլոր խմբերը ներառականորեն մասնակցում են այս շարժմանը կամ տեսնում են իրենց այս շարժման ներքո, բայց ես կարող եմ գնահատականներ տալ այն գործողություններին եւ այն խոսույթին, որը հնչում է
Այո, պիտակավորումները առկա են եւ դա անընդունելի է։ Առկա է ոչ իրավաչափ ուժի կիրառում եւ դա անընդունելի է։ Ես ծտ էլի եմ ասում իմ գործառույթների, իմ մասնագիտական մտույթի շոշանակներում։ Ի վերջո, ցանկացած քաղաքական շարժման կամ սոցիալական շարժման միանալը անձի սեփական իրավունքն է։ Ինքը կուզի կմիանա, իրան կտեսնի այդտեղ, որտեղ է իր մարմինը տեղադրում կամ չի ուզի միանալ, այդ իր խնդիրն է։ Բայց բացառում եմ ապելության խոսքի կիրառում, բացառում եմ թիրախավորում, ես ինքս կարծում եմ, որ ցանկացած շարժում, եթե օգտագործում է դեմ որևէ մտածում, այդ 18 թվականի շարժումը, մերժել Սերժին, մերժի սրան, մերժի նրան, մենք լավտեղ չենք հասնի։ Որևէ լավտեղ չենք հասնի, որովհետև մենք պետք է խոսենք խնդիրներից, մենք պետք է այդ խնդիրների լուծումները տանք հանրությանը, շատ կարևոր է, եթե ծրագիր չունենք, պլան չունենք, թե ինչպես ենք հասնում այդ խնդրի լուծմանը, էլի հանրային գործ ենք ունենալու դրամադրությունների խաղարկման եւ անկման հետ։ Հիմա դուք ասում եք խնդիրները ներկայացնել հասարակությանը։ Անպայման։ Ես խնդիրները ներկայացնում եմ հիպոթետիկ։ Ներկայացնում եմ հանրությանը։ Ես հանրությանը ներկայացնում եմ, որ պետք է գնալ այս ճանապարհով։ Հանրային ընդվզում, անհնազանդության ակցիաներ եւ այլն, եւ հանդիպում եմ ոստիկանական բիրտ ուժի։ Ձեր նշած անհամաչափ, ոչ իրավաչափ, բոլոր նեգատիվ մագդիրներն ու ածականները կարելի է կիրառել։ Ես ո՞նց կարող եմ ցույց տալ ճանապարհը։ Դուք ասում եք խնդիրները ներկայացնել, ճանապարհը ցույց տալ։ Ես ասացի, խնդիրները սա է։ Դե մենք ունենք ճանապարհն էլ սա է։ Գնում ենք, պահանջում ենք այն դեր, չես կարողանում հրաժարական տուր։ Չես կարողանում նոր ընտրություններ հայտարարիր, չես կարողանում սա, ինքն էլ ասում է, կարողանում եմ, չեմ կարողանում, ես եմ որոշում, ու եթե համաձայն չես, առ քեզ, մի մուշտի էլ քեզ։ Դե եթե ես այդ բոլոր հարցերի պատասխանները ունենայի, ես չէի լինի հիմա խոսողը, այլ կլինեի այդ գործիքները գործադրողը, այսինքն եւ գրողը այդ մոտեցումները, եւ անողը այդ գործողությունները։ Ես հիմա իմ գործառույթների շրջանակներում կարող եմ ասել։ Հիմա ես ասում եմ, ձեր գործառույթի շրջանակներում ոստիկանությունը բիրտ ուժ է կիրառում։ Գնահատականը ստա է, որ անընդունելի է։ Դա ոչ ժողովրդավարական պետության գործիքներն են, որը կիրառվում են։ Հիմա մնացածը թող նստեն եւ գրծեն քաղաքականները եւ քաղաքականները։ Լավ, միայն գնահատականը, իսկ դիմել Transparency International կամ, չգիտեմ, հայտարարություններ արկա են, Freedom House կամ, չգիտեմ, դե Freedom House-ն էլ իր գնահատականը հնչեցրեց, որ Հայաստանում ժողովրդավարությունը անկում է ապրում։ Այսպես ասած, ժողովրդավարական բաստիոնում ենք ապրում։ Իսկական բաստիոն, հա, բայց չգիտեմ ինչի բաստիոն է, ժողովրդավարության թե։ Չէ, դա այդպեսի գնահատական երբեք չի տրվել։ Հայաստանը ամենը բարելավել էր մի քանի միավորով 18 թվականից հետո, խոսքի ազատության չափանիշներով։ Այդ մի քանի միավորը քանի միավոր էր։ 3-4, որքան հիշում եմ, արդ շատ բարձր չէր։ Ասեմ ձեզ, թրիչկաձև աճ երբեք չենք մենք կարողացել ապահովել, ինչու, որովհետև ցանկացած գործընթաց պետք է լինի շարունակական։ Մեկ տարվա ընթացքում դու չես կարող միանգամից դառնալ, չգիտեմ ով, որովհետև դա ինստիտուցիոնալ բարեփոխումներ են, ինստիտուտները պիտի փոխվեն, որպեսզի փոխվի նաև ժողովրդավարական գործընթացի շարունակականությունը։ Մենք դեռևս այդպիսի իրավիճակ չենք գրանցել, եւ հակառակը վերջին տարիներին ունենք նաև վերջին զեկույցում Freedom House-ի, մենք ունենք անկում։ Այնպես որ այդ կար, գիտեք, իրավապաշտպանական գործունեությունը դա ավելի շատ խորհրդատվական գործունեությունը եւ ավելի շատ ինքը դիտարկում է, թե ինչ իրավիճակ է։ Պետք է անեն այդ ամեն ինչը քաղաքական գործիչները, պիտի վերլուծեն քաղաքագետները, գծեն քաղաքական գործընթացների մասնակիցները։ Ես դուք իրավապաշտպանական հարցը մասնակցում։ Ես եթե ասում, ես դրա մեջ ընդհանրապես չկամ եւ չեմ խառնվելու, որովհետեւ ես դա չգիտեմ անել։ Դա իմ մասնագիտական իրավապաշտպանությունն է։ Չէ,
քաղաքական գործընթացները։ Ահա, ես դրա մասին չեմ խոսում։ Ես դրա կխառնվեք, չէ՞, խառնվի ձեր անձնական գործն է, բայց քաղաքացի կողմ, բայց մասնակից չեմ կարող։ Իրավապաշտպանական առումով եմ ասում։ Մի իրավապաշտպան կար, կարող եք այս հարցին չպատասխանել, իսկ եթե հանդիպել եք, խոսել եք հետո ու գիտեք նրա կարծիքը, ինքը թմբկահարում էր, որ ես ոստիկանական բարեփոխումների ակունքներում է կանգնած, այդ ամբողջ բարեփոխումները ինքն է կազմակերպում, նույնիսկ արդեն սահմանադրություն էր գրում մեր երկրի համար, եթե չեմ սխալվում, ինք ինչ կարծիք ունի, հանդիպել եք, գոներ, գիտեք իր կարծիքը։ Չեմ հանդիպել, մոտավորապես պատկերացնում եմ մասին է խոսքը, չեմ հանդիպել, չեմ զրուցել այս թեմայով, բայց կարծում եմ այդ հայտարարությունները խիստ չափազանցված են, որտեղ ցանկացած բարեփոխում պետության ներսում կատարում է քաղաքական իշխանությունը, չի կարող իրավապաշտպանը դա կատարել։ Կատարում է քաղաքական, դու կարող ես մասնակից լինել, համամասնակից լինել, կողքից խորհրդատու լինել, օգնել, ինչ որ պրոցես։ Լավ, խորհրդատու էր, մասնակից էր, օգնում էր։ Ինքը գոհ, այն որ ասում ես, գոհ ես քո արածից։ Կարող եք իրեն հարցնել, ես չեմ կարող պատասխանել։ Չես ուզում իմանալ, դու հանդիպել եք, լսել եք իր ձայնը վերջերս այս առումով, թե չէ։ Չեմ հանդիպել։ Նույնիսկ նախկինում չեմ հանդիպել, արդեն երկար տարիներ, վերջին ընտրությունների ժամանակ երևի 18-19 թիվներ, որ հանդիպել եմ։ Այն որ ինքը գնում էր իրան տուգանելու այդ ժամանակ, թե դրանից առաջ։ Չէ, որ ես ինքս էլ եմ մասնակց բանան դիտորդական առաքելություններում ընդգրկված։ Հիմա դիտորդություն էլ չեմ անում։ Դուք էլ եք հիասթափվել ամեն ինչից։ Չէ, ընտրական պրոցեսները պետք է լինեն գաղափարական։ Ոչ թե հիասթափվել եմ, այլ եթե գաղափարական ընտրություն չկա, ուղղակի գնալ մանդատի բան անել թերթիկի վրա քվեարկել, ինձ համար էական չէ, պետք է լինեն երկրում այնպիսի պրոցեսներ, որ ստեղծեն ընտրության հնարավորություններ։ Ընտրությունը դա գաղափարների ընտրությունն է, ոչ թե անձանց։ Ես անձանց ընտրությունների վերաբերյալ արդեն չեմ, ինձ դա հետաքրքիր չի։ Շատ լավ, շատ բարի։ Մայիսի 28, Սարդարապատ։ Ցերեկը ժամը 16-17-ի սահմաններում առաջին անգամ մեր պատմության մեջ փակվում է կաթողիկոսի առաջ դուռ և փակում են չթույլատրելով նրան այցելի Սարդարապատի հուշահամալիր։ Եվ դա անում են նորից ոստիկանները շատ լուրջ պատնեշով, բայց հայոց պատմության մեջ ես չեմ հիշում նման դեպք, անկեղծ եմ ասում, նույնիսկ ձեր ասած սովետական տարիներին նույնիսկ Վազգեն առաջինը ըստ ինձ հասած տեղեկությունների և իմ կարդացած նյութերի ուղիղ կապ է ունեցել Կարեն Դեմիրճյանի հետ, ցանկացած պահի և վարկյանի, նույնիսկ նրանք օր են ունեցել շաբաթական, որ հանդիպեն, քննարկեն որոշակի հարցեր։ Ես դա լավ չի, ասեմ ինչի լավ չի, ասեմ հիմնավոր եմ, որտեվ հասարակությանը ցույց էին տալիս, որ իրենք աթեիստ պետություն են և ընդհանրապես որպես այդպիսին եկեղեցին ոչինչ չի։ Շարլ Պերրոյին ավելի շատ են հավատում, քան Աստծուն, հա։ Հա, բայց տակից հանդիպում են, ինչի համար են տակից հանդիպում։ Օրինակ ես բազմաթիվ կոմունիստներ գիտեմ, որ իրենք այցելում էին եկեղեցին։ Դա շատ վատ է, դրա համար մենք չենք կարողանում իսկապես համակարգ ինչ խղճի ազատություն, բացարձակ գրված չէր։ Ո՞նց։ Բացիստ էին, խսում ամբողջ բնակչությունը։ Այսինքն գրած էր Շարլ Պերրոյին հավատացեք, ընդհանրապես ասում են, մենք չենք հավատում այդ հեքիաթներին, հավատացեք, բայց Հիսուսին չհավատաք, հա, տենց էր դրա։ Ընդհանրապես կրոնի մասին անդրադարձներ չկան։ Լավ, փակեցին կաթողիկոսի դեմը և այսօր էլ արդեն լրագրողներն են ծեցի ենթարկվում։ Ինչո՞ւ այսօր։ Լրագրողները անընդհատ այսօր, կոնկրետ այսօր, կոնկրետ այսօր ծեցի են ընթարկում լրագրողները։ Երեք, ասենք մի քանի օր առաջ պատգամավոր, այսօր լրագրող, վաղը դա շարունակական process է, վաղը յուրաքանչյուրս։ Յուրաքանչյուրս, այսինքն դա նշանակում է, երկրում չկա որևէ անձ։ Չկա։ Դա անձ, որը պաշտպանված լինել, նույնիսկ անձնամխելիության
անձնամխելիությամբ պաշտպանված պատգամավորը չի կարող պաշտպանված լինել, որտեղ իրեն յուրաքանչյուր վայրում կարող է։ Չէ, դա արդեն ցույց են տվել, դա պետք չի։ Նույնիսկ պատգամավորը նիստերի դահլիճում։ Դե նայեք, պատգամավորը ինքը ժողովրդավարական պետության մեջ ժողովրդի կողմից մանդատ ստացած անձնա։ Դուր է գալիս ինքը մեզ, դուր չի գալիս, մենք այդ խմբակցությունը դուր հավանում ենք, չենք հավանում, եթե ընդունում ենք, որ մեր ընտրությունները կատարվել են ամենայն դեպս վերջին, անդադ ցմկահարում են, չէ՞, որ վերջին երկու ընտրությունները կատարվել են ժողովրդավարական տարին համապատասխան։ Հիմա եթե ընդունում ենք, ուրեմն ընդունում ենք նաև, որ այդ պատգամավորը ստացել է ժողովրդի մանդատը։ Իսկ այդ ժողովրդավարական տարին կամ տարին կամ չգիտեմ ինչին համապատասխան, որ ընտրությունն է կատարվում, ասել են այդ տարը, տարը որն է։ Դե զուտ քվյաթերթիկը ինչպես ան այդ ո՞ն։ Չեն լցոնել, այլևս չեն լցոնել։ Չեն կաշառը, չեն լցոնը, այդքանն են դիտարկում։ Գիտեք, ամեն ինչը իր իմ պատկերացումային դաշտը էսպեսին է, եթե չկա մրցակցություն, եթե կա երկրում բարոյական ճգնաժամ, եթե կա հետ տրավմատիկ վիճակ, այդտեղ ընտրություն չի կարող անցնել։ Իմ պատկերացումով այդպես է, որտեղ ընտրությունը ազատ գործընթաց է, ազատ կամ արտահայտության, եւ ընտրության համար մարդը պետք է ունենա բազմազանություն, ամենակարևորը։ Մենք ունենք արդյոք բազմազանություն, մենք կարողանում ենք ապահովել այդ բազմազանության հավասարաչափ տրամադրումը հասարակությանը, արդյոք մեր բոլոր լրատվամիջոցները, այդ թվում նաև հանրայինը, որը պետք է հավասարաչափ հնարավորություն տա կուսակցություններին իրենց տեսակետները հայտնելու, իրենց թեզիսները հնչեցնելու, տալիս է այդ հնարավորությունը, թե որ հիմա այդ է ժողովրդավարությունը, այդ այս լայն սպեկտրով պիտի նայենք։ Մենք չունենք այսօր այդ ժողովրդավարությունը, չենք էլ կարող դեռ ունենալ, որովհետև ինստիտուտները չեն զարգանում Հայաստանում, այ բոլոր ինստիտուտները, ինչի մասին ես խոսում եմ, դրանք չեն զարգանում Հայաստանում։ Ի լրում են ձեր ընկալման, ես իմ ընկալումը թվերի լեզվով ասեմ, ուրեմն սա զուտ անալիտիկ հաշվարկ, 2,900,000 կամ 3,000,000 երկրում երբեք ու երբևէ չի կարող լինել 2,600,000 ընտրող։ Հա, երեխաները ըստ ցանկացած վիճակագրական տվյալի ընտրող կարող է լինել մոտ 70%-ը։ Եթե նույնիսկ մենք կուրճացրած թվերով հաշվում ենք, որ Հայաստանում կա 3 միլիոն բնակիչ, Հայաստանի ընտրողների քանակը չի կարող անցնել 2,000,000-ից 2,100,000-ը։ Հա, դա բնական։ Եվ այդ չլցոնելը, բռնություն չկիրառելը, ազատ ընտրությունները, այ կա շան գլուխը, որտեղ է թաղված։ Քանի դեռ այս թվերը ես տեսնում եմ, Վիճպետկոմի հրապարակած եւ կենտրոնական դրական հանձնաժողովի հրապարակած թվերը ես տեսնում եմ, ես չեմ կարող հավատալ որևէ ընտրության, որը կատարվել է։ Ես հասկանում եմ ձեզ, բայց այսօր մենք որևէ այլ գործիք չունենք իշխանություն ձևավորելու, բացի ընտրությունից, այլ գործիք չկա։ Չես համաձայն եմ, դա միակ գործիքն է, բայց վերահսկելիությունը պետք է մենք կարգավորենք, թե ոնց անենք, ինչ անենք, որ գոնե մի անգամ, գոնե մի անգամ մենք ունենանք ընտրված իշխանություն։ Դե այնպես չի, որ երկրում երբևէ չի եղել ընտրված իշխանություն, հիշեք նաև, չգիտեմ, երբ է եղել, 100% ձայն էլ հավաքեիք, իշխանություն չենք տալու, այդ ժամանակ հա երևի նկատի ունեք։ Ես չէ, ես այդ ժամանակ էլ չեմ ասում, նույնիսկ չեմ ասում 90-ական թվականները, որովհետև սովետական միությունից անմիջապես հետո շատ դժվար է ասել, որ հասարակությունը պատրաստ է ազատ ընտրության, ինքը ավելի շատ էйֆորիկ է, նույնը կարող եմ ասել 18 թվականին, որովհետև հեղափոխությունից հետո էйֆորիկ վիճակում բնականաբար հերոսը հայտնվել պիտի ինտերես հերոսին եւ այլն, տապալեց մեկին, ուժեղին ընտրեց, թույլին մոռանաս եւ ծեծես, մեր տրամաբանությունը շատ բարդ է, ես ամբողջ այս իրավիճակի փոփոխությունը հուսով եմ, իհարկե դեռ չեմ տեսնում այդ նշանները, որ հանրային գիտակցության փոփոխության միջոցով պիտի արվի, որովհետեւ այլ ելք ես չեմ տեսնում։ Հանրության գիտակցությունը արժեքների եւ խնդիրների վերաբերյալ պետք է հայացքը փոխի, ոչ մի փրկիչ չի փոխելու նա, դա հանրային գիտակցությունը պիտի փոխի, որ դու մոտենաս այլ կերպ խնդրին։ Ես այդպես եմ պատկերացնում, չգիտեմ ինքս։
դժվար բան եմ ասում, շատ դժվար բան եմ ասում, տոտալ քարոշչության, տոտալ արժեզրկման խոսքի, մշակույթի բացակայության եւ մշակույթի քանդման պարագայում դա շատ դժվար է ստեղծել հասարակության կոնսոլիդացիա արժեքների շուրջ, բայց դա իամիա փոփոխության բանալին։ Ձեզ բանալիցի տխրեցրեցի, չէ՞։ Չէ, ես այնպես չի, որ ուրախ էի, որ նոր տխրեցի։ Այդ ձեր ասածները ամբողջ մտահոգությունը իմ մեջ կա, դա, եւ մտահոգությունը ունի, այսպես ասած, հիմք։ Երբ նայում ես, հիմա մի բան է, չէ՞, տարածված կոմսոմոլից եկած, որ ով ենք մենք, որտեղից ենք գալիս եւ ուր ենք գնում։ Ոչ մի հարցի չենք, ով ենք մենք, չգիտենք։ Որտեղից են գալիս, չգիտենք, ուր ենք գնում, առավել եւս չգիտենք։ Բայց հարցերին պատասխան միջով չկարողանանք տալ, բայց դա նաեւ պետքա խմբեր ձևավորվեն, որ խոսեն։ Եթե դու պիտակավորես բոլորին եւ որևէ մեկի հետ երկխոսության չկարողանաս գնալ, վերջի ի՞նչ ա լինելու։ Ո՞նց ես դու մենքի հասկացությունը կարողանալու տարանջատել, ո՞նց ես կարողանալու յուրեղացնել այդ գաղափարները։ Ոչ մի կերպ։ Թերևս վերջին հարցը այդ մենքի մասին։ Դուք մի հարց էլի, այնպիսի տպավորություն է հիմա, այնպիսի տպավորություն է իմ մոտ, որ ես 88 թվական եմ տեսել, 1988-ի զարթոնք եմ տեսել, ակտիվ մասնակից եմ եղել, եւ այն ժամանակ այլոց վիշտ, այլոց ցավ չկար, մերն էր, ում ուզում ա լիներ մերն էր, կամաց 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 դա վերացել է, մենք հենց 88-ից եմ հաշվում, 88-ից 94 թիվը պատերազմի մեջ ենք եղել, 94 թվից պատերազմը շարունակվել է այլ տեսքով, ամեն տարի ունեցել ենք զոհեր, ամեն տարի ոչ թե բանակում ծառայող երեխան զոհվել է, այսպես պատահարից կամ ինչից, այլ զոհվել է թշնամու գնդակից, նաև ոչ կանոնադրական բաներ են եղել։ Այդ ոչ կանոնադրականը պատերազմի հետ կապ չունեցող բան է, բայց դա արդեն պետական համակարգի հետ է, բայց ես ասում եմ նրանք, որոնք զոհվել են դիպուկահարի կրակոցներից, այո, սահմանային կրակոցներից։ Նայեք, 88-ից 94 թվականը մենք, որ ցանկացածին կանգնացնեիր, հարցնեիր, ցանկացածին կանգնացնեիր, հարցնեիր, ասեիր, մեր զոհված տղաներից ում անունը կտաս, ում ես ճանաչում, ում ես լսել, չճանաչում նույնիսկ, ընկեր չես, բարեկամ չես եւ այլն, ում ես լսել, հաստատ ամեն կանգնացած մարդ կարող էր մի 10-15-20 հոգու ասել, այդպես շարունակվել է մինչեւ 16 թվի ապրիլը, ապրիլյան պատերազմ, օրինակ, հենց հիմա ձեզ հարցնեմ, առնվազն մի 10 հոգու անուն կտակ, որոնք հերոսաբար զոհվել են, հիմա դուք կարող եք, ասենք, տալ 2022 թվականի սեպտեմբերին զոհվածներից որևէ մեկի անուն, ցանկացած, ձեզ չի վերաբերում, ցանկացած մեկին, 2020, եթե ծանոթ չի, ծանոթի, ես դա եմ ասում, չկանտանիք, որը կորուս չունենա, հա, եկեք այդ ծավալներին է դիտարկենք նաև, դե 88-ի ժամանակ շատ փոքր եմ եղել, բնականաբար կորուստներին այդքան շատ, բայց հիմա ես ասեմ, չկա ընտանիք, որը կորուս չունենա, եւ ամենաառաջինը ես նաեւ ծանոթ եմ այդ ընտանիքներին, որոնց հետ աշխատել եմ, որպեսզի վերապրեն այդ վիշտը, այո, գիտեմ իրենց անունները, բայց այստեղ էականը գիտեք ո՞րն է, իսկ այդ անցորդները, որոնք 88-ին, 99-ին, 91-ին, 92-ին կիմանային, հիմա կիմանան, հիմա խնդիրը գիտեք ո՞րն է, որ մեր հասարակության մեջ ներարկել են անտարբերությունը, դա էդ է միմյանց նկատմամբ, ուրիշի ցավ գոյություն ունի արդեն, այն ժամանակ ուրիշի ցավ չկար, մեր ցավն էր, երբ որ մարդիկ խելակորույս փնտրում էին իրենց երեխաներին, մասունքները, եւ իրենց հանդեպ տեղեր ունենում բռնություն փողոցում, մարդիկ անհաղորդ էին դրան, վիշտ ապրած մարդը, որը նույնիսկ չգիտեմ, չի գտնում իր երեխային, դու գնացի 20-ի, ես ասում եմ մեկ ամսվա պատմություն, մեկ ամսվա կիրանցում մարդուն եկել են, ասում են, տնիցը դուրս արի, ես տունը տալիս ենք ադրբեջանցուն, կինը նստած լաց է, ողբում է իր պապական, տատա, իր ամուսնու պապական, այդպես եկած տան վրա ողբում է,
բոլորը նայում են իրենց հեռախոսներով ու համակարգիչներով անտարբեր անտարբեր դե տեսար են կինը որ լացում էր Եթե ասում ներարկեցին մեր հասարակության մեջ միմյանց հանդեպ անտարբերություն ես ի սկզբանե հիշում եք որ խոսեցի ոնց էս կտրտում հասարակությունը ոնց էս պիտակավորում հասարակությունը ոնց էս սեգմենտավորում եւ դարձնում իրարից օտար դա է խնդիրը ինձ ընդհանրապես չի հետաքրքրում ով ինչ ական է ոնց է եթե մարդը այդ պահին աջակցության կարիք ունի եւ ինքը գտնվում է նեղ վիճակում ես կհասնեմ բայց դա արդեն իմ մասնագիտական խնդիրն է ոչ թե ազգային ինքնության խնդիր է ոչ թե հավաքական բովանդակության խնդիր է հավաքական բովանդակության հետ արվել է տոտալ խեղաթյուրում ցավոք սրտի եւ դա ինչպես պետք է այդ փշրանքները հետ հավաքվի ես չգիտեմ ես այդ հարցի պատասխանը չունեմ շատ ցավում եմ որ չունեմ բայց ես չունեմ ինձ թվում է ամեն մարդ իր վրա պետք է աշխատի որ կարողանա փոխվել այդ անտարբերության շղարշը որ փչել են բոլորի վրա դա բոլորի աչքերին հա հա դա մի նյութ է որից չգիտեմ բոլորը կամ բթացել են կամ էլ սովորել են այդ իրավիճակին դավադրության տեսությամբ որ գնանք կմտածենք որ այս հացի մեջ ինչ որ բան են խառնում ես չէ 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 ես դրա համար ոչ տեխնոլոգիա ոչ էլ էլի եմ ասում առանց դավադրության սեգմենտավորում ես բոլորին պիտակավորում ես այս մեկը չգիտեմ այս ականա այն մեկը այնականա այն մեկը օտար են ինձ օտար են իսկ օտարի ցավը քեզ չի կպնում երբեւե ինձ օտար են կարևորը ես չեմ ինձ օտար են վերջում ինչ ունենայիք որպես վերջաբան ավելացնել շատ միգուցե մարդկային բան որ կուզեմ որ բոլորս միմյանց հանդեպ շատ հոգատար լինենք այ մենք դեմ դիմաց նստած ենք մենք ենք իրար տեսնում եթե մենք իրար հանդեպ հոգատար եւ սիրով լցված չլինենք վերացական բաներ սիրենք ազգը սիրենք պետությունը չգիտեմ այդ ավելի հերույ է պիտի սկսենք հենց մեր ամենակողքի գտնվողից հենց սկսենք այդ շղթայաբար իրար փոխանցելով կդառնա հավաքական ինքնություն եթե մենք մեր կողքիններին ատում ենք եւ մեր կողքիններին պիտակավորում ենք եւ մեր կողքիններին մերժում ենք ուրիշներին չենք կարող հավաքել մեր կողքին տան հնար բան է այդ դավադրության մասին որ ասում եք այդ տեխնոլոգիան սկսվում է այս անմիջական կապից եթե ես ձեզ հիմա չհարգեմ չնստեմ չխոսեմ ձեզ հետ անկախ նրանից ես ընդունում եմ ձեր գաղափարները թե չէ ես կարող եմ գաղափարակից չեմ բայց մենք խոսում ենք մի բանի մասին որը կարող է մեզ միավորել իրավունքի առանցքի մասին մեզ կարող է չէ միավորել իրավունքի առանցքը ես իրավունք չունեմ ձեզ պարտադրել որ գիտեք ինչ ջուր մի խմի սուրճ խմի։ Դուք էլ ինձ չէ իրավունք ունեք։ Հա, օրինակ, ես է կարողա չեմ սիրում, չգիտեմ, ոգելից խմի։ Որ դիմացինը ջուր է խմում։ Հա, չգիտեմ։ Հա, այս ամենատարական բաներից մենք արդեն խորթացել ենք միմյանց հետ, որտեղ մենք նույնիսկ այդ բաղադրիչով, որ այս մեկը սպիտակա հագնում են մեկը սև, մենք կարողա իրար սպիտակավորենք։ Պատկերացրեք, այտենց իրարից հեռացել ենք։ Շատ հաճախ մենք խոսում ենք ժողովրդական բաստիոնի ժողովրդավարական բաստիոնի խոսում ենք դիկտատուրայի եւ այլնի մասին ես կուզենայի այս հաղորդում ավարտել մի շատ դիպուկ անեկդոտով իմ ընկերներից մեկը պատմեց հատուկ ասեց խնդրում եմ պատմելի դեթերով առյուծ արքան հրամայում է անտարի բոլոր կենթանիներին հավաքվել իր մոտ գիծը գծում է եւ ասում է ով իրեն գեղեցիկ է համարում անցնի գծի աջ կողմը Ով իրեն համարում է խելացի, անցնի գծի ձախ կողմը։ Կենթանիները շատ արագ կողմնորոշվում են եւ անջատում են իրարից գծի տարբեր կողմերը, միայն կապիկը։ Մեկ թռնում է աջ, մեկ ձախ, մեկ աջ, մեկ ձախ, առուծ արքան բարկանում եւ ասում է. Լարիստեղ, արա։ Կապիկը գալիս ասում է, թակավորն ապրած կենա, լսում եմ ձեզ։ Առուծը հարցնում է, թե Ես ինչ խաղեր ես տալիս, մեկ աչ ես թռնում, մեկ ձախ։ Վերջ ինչ ես ուզում ասես։ Իսկ թակավորն ապրած կեն, ախր չեմ կողնորոշվում, է գեղեցիկ եմ, թե խելացի։ Ժողովուրդ, տղեկ, խոսքս վերաբերում է իշխանություններին եւ ոստիկաններին։ Վերջապես եկեք որոշեք, դեմոկրատ եք, թե բռնապետ։ Դեմոկրատական բաստիոն ենք, թե բռնատերական բաստիոն։ Այսօր ասքանը ցտեսություն միջնոր հանդիպումներ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։